had a basilar skull fracture from this restrained torso, unrestrained head. Երբ այսպիսի բան տեղի ունենում Սուպերմենի հետ, իսկ դեյը հենց Սուպերմեն էր, նշանակում է դա կարող է կատարվել մեզանից յուրաքանչյուրի հետ։ Եվ մենք ստիպված էինք լսել ճակատագրի նախած զգուշացումը և ասել, մինչ այս պահը մենք համարել ենք, սակայն գործելու ժամանակն է։ Ինձ թվում է, որ անվտանգության միջոցների հարցում այդ պահից մենք դարձանք ավելի զգուշավոր։ Էրենհարթի մահից 6 ամիս անց պաշտպանից սաղավարտը դարձավ նասկար ավտոմրցարշավի մասնակիցների հանդերձանքի պարտադիր ատրիբուտ։ Եթե դրանից հետո ոչինչ չփոխվի, Դեյլի մահը իսկապես կլիներ անտեղի, բայց բարեբախտաբար դա տեղի չունեցավ։ Դեյլը կարող էր հպարտանալ իր սիրելի սպորտաձևի ներկայիս վիճակով։ Մենք փորձարկեցինք պաշտպանից սաղավարտը պարզելու համար, թե որքանով է այն դիմակայուն, և արդյունքները ցնցեցին մեզ։ Սաղավարտը կոտրելու համար անհրաժեշտ էր 160 ազատ անկման արագացման համազոր ուժ և վթարի պահը 500 անգամ գերազանցող ժամանակ։ Տեսականորեն չկա արագացման սահման, որի դեպքում հենց դևայսը կպաշտպանի մրցարշավորդի գլուխը վթարի ժամանակ։ Բայց այս սաղավարտը ավելի տպավորիչ ազդեցություն է թողել մրցարշավի իրական վթարների ժամանակ։ Ես հարվածեցի պատին ժամում 210 մղոն արագությամբ և ոչինչ, ես շարունակեցի ճանապարհս։ Ռիչի Հիրնի հարվածի ռեկորդային ուժը 139 ազատ անկման արագացում ուներ։ Բախման ժամանակ արագացման չափիչները ոչ մի անգամ ավելի հզոր հարվածներ չեն գրանցել։ Հիրնը ստացավ ոտքի կոտրվածք։ Ոչ գլուխը, ոչ էլ պարանոցը չէին վնասվել։ Գլուխս չէր ցավում, ես տեսողությունս չկորցրի, ոչինչ, ոչ մի քերծվածք, միայն ոտքս էր կոտրվում։ Այն, որ Ռիչին ողջ մնաց, դա այժմ բոլոր ավտոարշավների ժամանակ օգտագործվող անվտանգության միջոցների լավագույն բնութագիրն է։ Սա գիտնականների և բժիշկների իսկական հաղթանակ էր, որոնք ինքնամոռաց աշխատում էին վերջին 3 տասնամյակում։ Եթե դուք սկսել եք տեղեկություններ հավաքել ավտոմարցարշավերում վթարների մասին, դուք ստիպված կլինեք դա անել մշտապես։ Չի կարելի ասել, մենք ամեն ինչ գիտենք վթարների մասին և կարող ենք վերջակետ դնել։ Այսօր պաշտոնատար անձինք հասկանում են, որ պետք է զբաղվեն անվտանգության նորանոր միջոցների մշակմամբ։ Երբ զոհվում են այնպիսի ավտոմրցարշավորդներ, ինչպիսիք են Ջիմի Կլարկը, Այրտոն Սենան կամ Դեյլ Էրնհարթը, ոչ ոք չի կարող անտարբեր մնալ։ Դեր յուրաքանչյուրը մտածում է, «Աստված իմ, ինչու ես դա առաջինը չէի տեսնում, մենք պետք է ինչ-որ բան անենք և ինչ-որ բան արվում է, իսկ մենք գնում ենք դեպի հաջորդ նպատակը, բայց այժմ մենք մտահոգված ենք ժխտողականության հերթական փուլով, մենք դեռ մինչև վերջ չենք հասկացել, թե որքան խոցելի ենք, բայց մենք դա անպայման կպարզենք»։ Ձայնագրությունը կատարվել է Աշ հեռուստաընկերության ձայնագրմամբ։